խոսակցություններ, չէ, կային քննադատողները, որ հա, Լիսի հիմնադրամը թալանեցին, մենք այդ փողը չենք տեսել։ Իմ պայմանն է եղել Գերգ Գրիգորյանի հետ, որ մենք այդ փողը չպիտի տեսնենք։ Ուղղակի իրենք այստեղ ծիգ էր ստեղծված ծրագրի իրականացման եւ այդ գումարը ստանում էր, բյուջե չէր մտնում։ Ուղիղ այդ գումարը ստանում էր Լիսի հիմնադրամից։ Իրենց ներկայացուցիչները նայում էին, թե որակն են ընդունում, կատարողականն են ընդունում, կանխավճարից հետո ամբողջական վճարումը իրականացնում էին այդ ակտերը ամբողջությամբ իրենք։ Լինզի հիմնադրամի ես փոխնախագահն էի Գրիգորյանի որոշումով, առաջարկով, եւ պատասխանատու էի այդ 100 միլիոնը հետո եղավ 242 միլիոն դոլար, եւ ասեմ, որ աշխատանքը շատ բարեհաջող անցավ։ Պարոն Գրիգորյանը Հայաստան եկավ երկրորդ անգամ եւ տեսավ այդ բոլոր աշխատանքները եւ վերադարձավ, ինձ ասաց, որ շատ հոյակապ աշխատանք ես տարել։ Այդ գումարը Հայաստանի պետական բյուջե չի մտել, եւ կրկնեմ, սա իմ պահանջն էր եւ իմ խնդրանքն էր, որ այդպես աշխատենք, որ ավել պակաս խոսակցություններից զերծվենք։